պետք ամարվա շոքին դիմանալու համար, երևի թե նստել սրճարանում, թերթել մենյուն և բնականաբար ուտել պահպաղակ կամ շոկոլադ։ Բայց այդ ամենի հետ մեկտեղ լավ հանգստանալու համար պետք է նաև լսել լավ երաժշտություն։ Այդ հարցում քեզ կօգնի Hits Menu-ն։ Ողջույն, եթերում արտասահմանյան լավագույն տեսահոլովակների Hits Շքերթն է, ես Մարինան եմ։ Շատ հաճախ հարց է առաջանում, ինչու են մարդիկ մի բանն ասելուց կամ անելուց առաջ հազար անգամ մտածում։ Դրանից հետո էլ անգամ չեն ասում այն, ինչ ուզում են ասել և չեն անում այն, ինչ ուզում են անել։ Թերևս դա հիասթափությունից կամ զղջումից խուսափելու վախն է։ Սա Աշուին բնականաբար չի վերաբերվում, որովհետև նա ասում է այն, ինչ զգում է, եթե չի կարողանում առանց որևէ մեկի, ապա խոստովանում է, և կարևոր չէ, թե հետո ինչ կլինի, կարևորը ներկան արժևորելն է, իսկ դա նրա մոտ շատ լավ է ստացվում, Without You, 10-րդ անփոփոխ հորիզոնական։ Այս տարվա Billboard մրցանակաբաշխությանը Chris Brown-ի ելույթից շատերն էին տպավորված, լավ պար, լավ երգ, գեղեցիկ շոու։ Միայն ոմանց մոտ զայրույթի աստիճանի հասնող հարց էր ծագել, վերջապես այս երիտասարդը երգի չէ, թե պարող։ Այդ հարցը տվող մարդկանց մոտ երևի մանկուց չիրականացած երազանք կար, դառնալ կամ երգիչ, կամ պարող։ Երեք հորիզոնականով ներքև և 9-րդ հորիզոնական, Turn up the music! Շատ հաճախ մտերիմների ծննդյան օրը շնորհավորելիս միշտ երիտասարդ մնամաղթանքն են ասում, այն դեպքում, երբ հոգեբանները դեմ են այս արտահայտությանը, պատճառաբանելով, որ եթե մարդը հասուն և գիտակից տարիքում է, ապա նրա տարիքը պետք է համապատասխանի այդ ամենին։ Հակառակ դեպքում հարատև երիտասարդությունը կարող է որակվել որպես ինֆանտիլություն։ Ֆանի և Ժանել Մոնեի բախտը բերել է, որովհետև նրանք ուզում են երիտասարդ լինել միայն մեկ գիշերով։ Մեկ հորիզոնականով ներքև և 8-րդ հորիզոնական, We Are Young! Երբ Ջեյլոն ծերանա, մի օր կնստի բուխարու առջև, կբացի իր աշխատանքային ալբոմը ու թերթելով լուսանկարները կվերհիշի իր հին ու բարի տեսահոլովակները, կընկնի հիշողությունների գիրկը և առիթից օգտվելով կվերհիշի նաև նախկին բոյֆրենդներին, որոնք տեղ են գտել երգչուհու տեսահոլովակներում։ Բայց քանի դեռ Ջենին չի ծերացել, ալբոմը դեռ շատ տեղ ունի լուսանկարներով լցվելու համար։ Այնպես որ հիմա դրա մասին մտածելը վաղ է, ավելի լավ է պարենք։ Երկու հորիզոնականով ներքև և 7-րդ հորիզոնական, Dance Again! Այ թե ինչ կարող է լինել տղամարդու և կնոջ միջև անհամաձայնության արդյունքում, բավական չէ հաղթողներ չկան, մի բան էլ ավելին, կան զոհեր, իսկ անդառնալի կորուստներից խուսափելու համար ավելի լավ է համաձայնեք իգական սեռի ներկայացուցիչների հետ, հակառակ դեպքում նրանք կստիպեն ձեզ դա անել լացի միջոցով։ Երեք հորիզոնականով վերև և 6-րդ հորիզոնական, Foster the People, Don't Stop! Կյանքում ամենացավոտը ուշացած լինելու զգացողությունն է, գիտակցել, որ դու ետ ես եկել, բայց դա ոչինչ չարժ է, որովհետև ուշացար։ Ափսոսանքի ցավոտ զգացումից խուսափելու համար պետք է գնահատել ունեցածն ու արժևորել նրա կողքին գտնվելու ամեն րոպեն, թե չէ մի օր նա էլ կասի, I'll find someone like you։ Երեք հորիզոնականով վերև և 5-րդ հորիզոնական, Adele։ Եթե հարաբերությունները քեզ ավելի լավ մարդ չեն դարձնում, ուրեմն դու սխալ մարդու կողքին ես։ Հավանաբար Ռիհաննան այս ամենը հասկացավ Քրիս Բրաունի հետ հարաբերություններից հետո, երբ նկատեց, որ իր փնտրտուքները դեռ շարունակվում են։ Գուցեև գտնի մեկին ու վերջապես ասի, Where have you been? Մեկ հորիզոնականով ներքև և 4-րդ հորիզոնական։ Շակիրան հոգնել է գայթակղելուց և հիմա ուզում է, որ իրեն գայթակղեն։ Հարցի մյուս կողմն է, թե ով կլինի դա։ Թերևս այնքան էլ կարևոր չէ, որովհետև երգչուհին դեմ չէ։ Մեկ հորիզոնականով վերև և 3-րդ հորիզոնական, Addicted to You։ Ջասթին Բիբերի այս տեսահոլովակից հետո ես հասկացա, որ նա արդեն մեծացել է և դուրս է եկել մանկական կերպարից։ Ինչպիսի զուգադիպություն, նույն բանը նկատել է նաև Ashore-ը, նա հասկացել է, որ 18-ամյա երգիչը մի անգամից մեծ հաջողությունների է հասել և արդեն մեծացել է։
Asher բնականաբար առիթը բաց չի թողնում հիշեցնելու, որ Justin-ը իր աճեցրած ծաղիկն է։ Դա է փաստում, օրինակ, վերջերս YouTube-ում հայտնված Billboard ամսագրի համար արված ֆոտոշարքի backstage-ը, բնականաբար Asher-ի եւ Justin-ի մասնակցությամբ։ Ինչպես ասում են ռուսները, «Տվայա շկոլա, Asher, տվայա շկոլա, boyfriend, երկրորդ անփոփոխ հորիզոնական»։ Ինդոնեզիան արգելեց Lady Gaga-ի ելույթը իրենց երկրում, բայց չկարողացավ խանգարել ինդոնեզացի Little Monster-ներին արտահայտելու իրենց զայրույթը տեղական իշխանությունների եւ սերը հենց Gaga-ի հանդեպ։ Mother Monster-ի տասնյակ երկրպագուներ Ջակարտայի կենտրոնական առևտրի կենտրոններից մեկում flash mob են կազմակերպել եւ Gaga-ի բեմական հագուստներով կերպարանավորված Պարել են Just Dance, Telephone, Bad Romance, Born This Way տեսահոլովակներում բեմադրած պարերը։ Երգչուհու արձագանքը չի ուշացել, Gaga-ն անչափ հուզված է։ Դե ով չէր հուզվի, հաճելի է իմանալ, որ քեզ միշտ սպասում են։ Gaga, քեզ սպասում են նաև այս հիթ շքերթում, Marry the Night, առաջին անփոփոխ հորիզոնական։ Ամառվա շոքը ինձ չխանգարեց ներկայացնել ձեզ արտասահմանյան լավագույն հիթերը, որովհետև դրանք լավագույնն են։ Շարունակիր քվեարկել հիցմենյուի տեսահոլովակների օգտին եւ հիշիր, այս շքերթի տեսահոլովակները որքան էլ վեր ու վարան են, միևնույնն է, միշտ բարձունքին են, որովհետեւ դրանք արտասահմանյան լավագույն հիթերն են, որովհետեւ շարժում են շատերի նախանձը եւ որովհետեւ դրանք ներկայացնում եմ ես։ Ես Մարինան եմ, խնդրի ինձ հայկական առաջին երաժշտական հեռուստաալիքի եթերում։ Հանդիպման օրը, վայրը եւ ժամը կրկին անփոփոխ են։ 2 շաբթի 16:00 հայկական առաջին երաժշտական հեռուստաալիք։ Ինչ հանդիպում։